մի անհանգստացիր, ամեն ինչ լավ կլինի, ես այստեղ եմ։ Ամեն ինչ իրոք այդքան վատ էր։ Ինչը։ Քո կյանքը։ Այո։ Ես փորձում էի քեզ լույս տալ, բայց միևնույն է, դու չէիր տեսնում։ Ախր ես քույր եմ։ Ոչ, դու ես այդպես կարծում։ Դու կարող էիր տեսնել։ Եվ ինչ էի տեսնելու։ Ցավ, տարապանք։ Սեր։ Չկա այդպիսի բան։ Չկա։ Ոչ, դա այդպես չէ։ Դու շատ ուշացել։ Ոչ, ես չեմ ուշացել։ Ինչ ես անում։ Փորձում եմ օգնել նրան։ Նա հիմա իմն է։ Դեռ ոչ։ Ես նրան արդեն նշել եմ։ Նա ինձ հետ պետք է գա։ Նա արդեն հաշվառված է։ Հենց որ կզարթնի, նշումը կկորչի։ Ես տանում եմ նրան հենց հիմա։ Ձերք դուր նրան, և ես կվերացնեմ քեզ։ Ինչ ես անում։ Ես դեռ շատ բան ունեմ նրա հետ անելու։ Բայց նա քեզ հետ բան չունի անելու։ Նա իր ընտրությունը արդեն կատարել է։ Դա սխալ ընտրություն է։ Կապ չունի։ Ինչ եղել, եղել է։ Ուրեմն պետք է չեղյալ համարվի։ Դու կպատժվես։ Գիտե։ Զոհաբերություն։ Զոհաբերություն։ Դու հիմար ես։ Պատրաստվում ես ամեն ինչ զոհել նրա համար։ Ամեն ինչ։ Ուրեմն թող լինի այդպես։ Բայց միևնույն է, նա է որոշողը։ Գիտեմ։ Իսկ ինչ եթե նա քեզ չի սիրում։ Ձերք չտաս նրան։ Դու չի գիտես չէ նա քեզ սիրում է թե չէ։ Դու այնքան հիմար ես։ Կհանդիպենք այն կողմում։ Ինչ արեցիր։ Փրկեցի քեզ։ Ինչի համար։ Դու չպետք է նման բան անեիր։ Դա դու չպետք է որոշես։ Ես եմ որոշում։ Ես։ Դա իմ որոշումն է։ Ոչ։ Ինչ ես անում։ Ես չեմ կարող թույլ տալ, որ դու նման բան անես։ Ինչի համար։ Դու ասացիր, որ կուղես ամեն ինչ։ Ասացիր, որ ամեն բան լավ կլինի։ Ու կանեմ։ Երբ։ Ուզում եմ իմանալ, երբ։ Այլևս չեմ կարողանում դիմանալ։ Ես դանդաղ մարում եմ։ Ես թույլ չեմ տա նման բան պատահի։ Չես տեսնում ինչ է կատարվում ինձ հետ։ Ես ամեն ինչ եմ տեսնում։ Ուրեմն դու տեսնում ես ինչպես է այս ամենը ինձ ցավեցնում։ Ես դանդաղ մարում եմ։ Ցավում է։ Ահա որ ցավում է։ Միևնույն է, սա վերջը չի, շուտով կլինի։ Նա էլ եկել էր, չէ՞։ Նա գալիս ու ինձ է սպասում։ Ես թույլ չեմ տա նրան քեզ ցավ պատճառի։
շատ ուշ է։ Կան բաներ, որոնք ետ չես բերի, կան բաներ, որոնք պետք է ուղակի դեն շպրտես։ Ոչ։ Դու սա ինչի համար ես անում, քո։ Մեր։ Չկա էլ մեր, չկա, և չեմ էլ ուզում, որ ես լինի այլևս։ Այդպես մի ասա, ամեն ինչ լավ կլինի։ Ես հոգնել եմ։ Հանգստացիր, ես հոգ կտանեմ քեզ, ես ամեն ուրեք քեզ հետ կլինեմ, դու չես կարող շարունակ անել դա։ Կարող եմ ու կանեմ, դու նրա հոգին մասերի կբաժանես։ Դու արդեն այնքան ես վնասել նրան, որքան որ ես երբևէ չէի կարողանա։ Ես կգտնեմ նրան բուժելու միջոց։ Դա անհնար է, դա դադարեցրու նրան տանջել, նա իմն է։ Տանջել? Սա ոչինչ է համեմատ այն ամենի, ինչ դու արել ես նրան։ Վերջացրու, այս ամենը անիմաստ է։ Դու ես միակ, ով վաղուց պետք է դադարեցրած լիներ։ Նա քոնը չի, նա շատ հեռու գնաց, վերադարձել չկա։ Ճիշտ չես ասում, ես դեռ հույս եմ տեսնում։ Վերջացրու այս հիմարությունը և ինձ տուր նրան, նա քոնը չի։ Ես նրանից երբեք չեմ հրաժարվի, երբեք։ Ուրեմն այսպես կլինի միշտ, ուրեմն սա կլինի քո դժողքը։ Տես թե ինչպես դա կլինի, նա կանգնում է աթոռին, դու փրկում ես նրան, ու չկա ոչինչ, ոչ մի բան, որ դու կարող ես անել նրան օգնելու համար։ Նա կրկին կանգնում է աթոռին, դու էլի փրկում ես նրան, նա կանգնում է մյուս աթոռին, բայց դու կարող ես փոխել դա։ Ես դու ես լուծում նույն հարցերի, դու կարող ես շատ բան փոխել նրա կյանքում, ինչու պետք է ես դա անեմ։ Որովհետև կար մի ժամանակ, որ դու սիրում էիր նրան։ Դու սխալվում ես, դու էլ չես սիրում նրան։ Խնդրում եմ, տուր ինձ նրան։ Երբեք։ Ինչու չես ուզում նրան ինձ տալ։ Նա իր հոգին ծախել է ինձ, և այդքանով ամեն ինչ ավարտված է։ Բայց դու ավելին պահանջեցիր նրանից, քան նրա հոգին էր, դու սիրեցիր նրան։ Նա էլ ինձ էր սիրում, և դեռ սիրում է, հիմար տղա է։ Ես նրան սպանում եմ, իսկ նա կրկին գալիս է ինձ մոտ։ Եվ դու դա սեր ես համարում։ Ձայնդ կտրի։ Ես սիրում եմ նրան։ Գուցե դու զորեղ ես։ Ձայնդ! Բայց իսկական սերը քեզանից զորեղ է, իսկ ես իսկապես սիրում եմ նրան, խնդրում եմ, տուր ինձ նրան։ Զզվեց իր արդեն, հերիք եղավ, բավական է, ես արդեն շատ դիմացա, նա արդեն վերջացած պատմություն է, ինչպես նաև դու։ Տար նրան, տար նրան այստեղից հենց հիմա։ Հենց հիմա։
ինչ լավ կլինի։ Ես այստեղ եմ։ Ապրեք, երեխեք ջան, ապրեք, շատ ապրեք, բոլորդ շատ լավ էիք, շատ լավ էիք։ Եվ ընդհանրապես այս երեք գործի մեջ էլ բարձր ճաշակ կար, լավ մտքի հոգու ներդաշնակություն կար, շատ սիրուն գործեր էին երեքն էլ, հրաշալի կատարեցիք բոլորդ, ապրեք, շնորհակալություն։ Վատարող չլինելու պատճառով Կարեն Ջանիբեկյանը ցավոք սրտի չկարողացավ մինչև վերջ մնալ տաղավարում, բայց նա անխտիր հավանել էր բոլորին եւ մեր նախագիծը իհարկե։ Լավ, ասենք համարին, ընդհանուր համարը հավանեցի շատ։ Միակ բանը, որ ինձ խանգարեց, դա ռիթմն էր, որ կորել էր։ Այդ արագությունը, որը որ այդ կռիվը, որ պետք է հրեշտակների միջև լիներ, այդ սերը, այն սերը չէր, որը որ մարդիկ կարային պատկերացնեին, դա տղա աղջիկ սերն էր, դա հրեշտակի սերն էր։ Իրա ոնց են ասում, պաշտպանյալ, ամեն մեկս ունենք մեր պահապան հրեշտակը, այդ իմ քո պահապան հրեշտակի կռիվն էր դա, եւ մի քիչ ավելի ռիթմիկան պետք էր շատ։ Ես հասկանում եմ, կային տեքստը բավականին երկար էր ու շատ դժվար էր երեք օրում հիշել, ու այդ պաուզաները կարծում եմ դրանից էին։ Ընդհանուր համարը շատ լավն էր, ապրեք շատ։ Տաճան, վերջում ամենա, երբ որ դու գոռացիր, գուցե իրոք դու զգացիր, դա որովհետև ինձ մոտ էլ այդպես լինում, ես որպես, երբ որ ես սովորում էի, ինձ իմ դասատները ասում էին, դու ավելի քիչ պետք է տաս, քան դու զգում ես, որովհետև ես շատ էմոցիոնալ էի, ես ամեն ինչը շատ էմոցիոնալ էի անում բեմում կամ կամերայի տեսախցիկի դիմաց, ու ինձ միշտ ասում էին, ավելի քիչ ցույց տուր, քան դու զգում ես։ Ես քեզ նույն բանը կասեմ, մի քիչ ավելի քիչ ցույց տուր, քան զգում ես, որովհետև դու շատ ես զգում, դա քո աչքերից էլ հայերեն, որ դու իրոք զգում ես, բայց մի քիչ ավելի մի աստիճան իջացրու, չնայած ասում եմ, հրաշալի է երեքդ էլ, հրաշալի խաղացեք, ապրեք շատ։ Բաժան, քո տարապանքի մեջ կար տարապանք, բայց կար նաև ինչ-որ բան, որը որ ցույց էր տալիս, որ ուզում է այդ տարապանքը գա, բայց ընդհանուր ինքը լավն էր, համարը կոլորիտով էր։ Տիգրանուի ջան, ապրես շատ, քո խոսքի վրա մի քիչ շատ աշխատի, հա, շեշտերի վրա, լավ, ապրեք։ Ես ուրախ եմ այսօր, լիարժեք, իմ առջև կանգնած եմ ուժեղագույն երյակը, ըստիս, դա իմ ընտրությունն է, և ես կոչ եմ անում հերոստատիտողներին ավելի ակտիվ քվեարկել այս մասնակիցների համար, ուրեմն ունեմ ասելիք։ Այդ աչիկներդ, Տիգրանուհի ջան, ափսոս, որ այսօր Արմանը նկարահանման է եւ չկարողացավ ժամանակի մեջ տեղավորվել, ինքը անպայման կգնահատեր այսօր Վաքու անկեղծությունը։ Այսօր ինքը հաստատ քեզ կասեր, որ դու չես խաղում ու դու վերապրում ես, այլ դեպքում այդ արցունքներդ մենք չենք տեսնի։ Ես չգիտեմ, տեսախցիկները կարողացան խոշոր պլանով վերցնեն քո աչքերն ու քո արցունքները, թե ոչ, բայց մենք դա տեսանք։ Տաթևիկ, ապրես, խաղալ երկու հերոսուհի անցած փուլերում, որոնք ռոմանտիկ էին, որոնք սիրաշատ էին, որոնք սիրում էին, եւ խաղալ սատանա, որը սիրում է, եւ խաղալ չարք, որը սիրում է, ու այսպես տարբեր, բրավո, բրավո, շատ ապրես, մերսի։ Կտրուկ տարբերություն քո մյուս երկու ելույթներից, իհարկե հրաշալի բեմադրություն, հրաշալի ճաշակով, ճիշտ էր նշված, հրաշալի բեմադրություն, շնորհակալություն, Հրաչ Վարդանյան, Արդոմա Production։ Եվ պապ, հավանում եմ քեզ, ասել եմ եւ էլի պիտի կրկնեմ, աշխատում ես, կա առաջընթաց, միայն մի բան պիտի խնդրեմ քեզ։ Երբ որ քո կողքը կատարվում է գործողություն, բայց դու ինքդ քո մեջ տառապանքիդ մեջ ես, կտրվի իրանց խոսակցությունից այդ պահին, մի լսի քո հրեշտակի պահապան ու քո մյուս սիրող այս չարքի դիալոգը, դու լսում ու աչիկներովդ վերապրում ես իրանց հետ, դա պետք չէր,
Ես պիտի տեսնեի, այ ոնց որ Վահագը խաղաց նախորդ բեմադրության մեջ, ինքը իր գործով զբաղված ուշադրություն չէր դարձնում ներողություն հիմա կասես Հրաչ ջան։ Դու պիտի լինեիր ինքդ քո մեջ ու քո ապրումների հետ ու ինքդ պիտի գնայիր դեպի քո սուիցիդը, հա, քո կախվելը։ Ես պիտի այդ ճանապարհը անընդհատ տեսնեի, մնացածը հրաշալի էր ապրել։